Վայ, ես ոնց եմ կարոտել Երևանս, մանավանդ կոլեկտիվի ավոկադոյով սալատն ու Զավիկի շաուրմեն։ Այդ ասածներից հետ մենակ Զավիկի շաուրմեն հասկացա։ Երևի ընտրությունների համար եք եկել, հա։ Հա, ընտրությունները ինձ ինչ հետաքրքիր են։ Ես ուսանող եմ, ինձ մենակ իմ սովորելն է հետաքրքիր։ Այդ երբանից են ինստիտուտները տեղափոխել աերոպորտ։ Չեն տեղափոխել, այդ ես էի ուսանողների փոխանակման ծրագրով Գերմանիա մեկնել։ Բա տես է, խելացի, սովորող, ջահել։ Փոխանակ դու ընտրություններով հետաքրքրվես, դու ավելի լավ ես հասկանում աշխարհում ինչա կատարվում։ Գնաս, տեսնես, զգաս մեզ, բացատրես, որը որից հետո է։ Դե աշխարհում քաղաքականությունը ոչ մեկին էլ չի հետաքրքրում։ Իրենց համար կյանքն են վայելում։ Մենք հա որ քաղաքականություն, հա քաղաքականություն։ Իսկ այդ ծրագրերով գնալ սովորելը հեշտ է։ Հա, բա ինչ, 100 հատ ծրագիր կա գնալ սովորելու։ Դու մենակ ընտրի։ Այ իսկական ընտրությունը էդ է, ոչ թե էս։ Հայաստանում տեղի կունենան ազգային ժողովի հերթական ընտրությունները։ Ահա, ինչ չես լսում, գոնե ռադիոյին լսի։ Չէ, չեմ գնալու։ Մեկը մենք բան չենք որոշում։ Ընտրությունները սուտ բաներ են։ Էդ ա նոր ծրագիր կա, գնալու եմ Իտալիա։ Բա որ այնց մարդիկ ընտրվելով, որ քո ոչ մի ուսանողական ծրագիր չլինելով։ Բայց դա կապ ունի ընտրությունների հետ։ Էն էլ ոնց կապ ունի։ Դու գիտես, բոլոր երկրների հետ ուսանող են փոխանակում։ Այնց երկրներ կան, ըսկի բարև չեն ուզում փոխանակեն իրար հետ, էլ ուր մնաց ուսանող։ Եթե ուզում ես գնալ, սովորել, կյանք վայելել, ուրեմն պիտի բարևի արժանի երկիր լինես։ Իսկ դա գիտես ոնց է որոշվելու։ Ոնց։ Ճիշտ ընտրություն կատարելով։ Էս դուք փաստորեն իտալերեն էլ գիտեք։ Հա, գիտեմ, մի քիչ։ Դե մինչև կոլեկտիվ հասնելը կարանք գնանք ընտրատեղամաս։